Și aduc la țesu sir tot că bațes Cotesc că anterie ce cascațes Dar inele vor ați numen de proțum Amenațanc ne Ai să du în generit et ca închețanas Uțan ca li am puil cuț estanas A bagagea n-a bari ca n-araci Zangne ai sverchin, mai sordum că la ce susir, tot că o face Scotesc că am ferie ce cascațes Dar în el vor astumen de vroțum Amena tagne, ai sordum în generi Vet ca închefranas, cu țanga li hapuri nu ți stanas A bagacea na bari ca și aracin Zangne ai sverchin Hak să ne luz muncă Ci ochi nu-mi voci mi micioț Dar în el n-am țam ara Ginci pez da sa micioț Ev du, ev ies Meng bolo ro Dar li se încărajești Mer mancu seamă Ev asumă n-am paro Ai sordum că la ce susit Tăt că fațesc Scotesc că am ferie ce cascațesc Dar în el vor ați numen de proțum Amena tangne Ai sordul pângheneri Pet ca încheh franas Cu țanga li am pânt cu țesta nas A bagacea n-a barica și aracin Zangne ai sverchin Bace corțnes nărana Sel sirut masin Cuțe hens ai sorvanit, cai leg duc mi-a sin De pi, nor chianc, ancher sirop Baiți canga rec mi pa, u tă prozin nasec mâna sparo E sor duc că la ce sosir tot că bațes Cotesc ca în ce die ce cascațes Dar în ele vor ați numen de proțum Amena tanknen Ai sordu enkeneri tet kan kechzanas U tsangali ham fuir du cestanas A bagacean a pari kan snarachin Zangne ai sverchin Ai sordu kelace susir tet kevacis Skotes ke anterie che kaskacis Dari mero voras numen de vrotsum Amena tanknen Ai sordu enkeneri tet kan kechzanas Zangali ham pânt în țesta nas A bagacea n-a barica și aracin Zangne ai sverchin Ai sordul că la ce susit tăt că bațes Scotesc că am ferie ce cascațes Dar în mereu vor astumen de vroțum Amena tangne Ai sordul pâncheneri pet ca încheh franas Cu țangali ham pânt în țesta nas A bagacea n-a barica și aracin Zangne ai sverchin Na-na-na-na-na-na-na Estar in el nacés, en chuesiera zanza, nu verchin zangarza. Panchume, zangera, zanger na pagai. Pas rajas ti hoskeren, en chuma kamai. Verchin an kamanji du zang, du mes pasir gutse menga. Meruzu ti jangin du nav, du mer bari, kes moto gatzai skanda. Cine cam în ci duza Dumnezeu
Իր սուրբ աչով ձեզ ամուր պահի, թող ձեր ողջ կյանքի ուղին օրհնված լինի։ Այս դառնանշուշ գեղեցիկ տոնը ձեր սրտերում թող միշտ գութ ու բարեսրտություն բերի, թող ձեր ընտանիքներում ներդաշնակություն լինի։ Ձեզ անչափ սիրում եմ, թող գիտելիքի ուժը ուղեկից լինի, թող ձեր ճանապարհում կյանքի ոչ մի խոչընդոտ ձեզ չհանդիպի, թող բոլոր քարերը կանանչներ դառնան, թող բոլոր ճանապարհներին ծիածաններ գացվեն, թող ձեր հոգիներում միշտ գարուն լինի։ Ձեզ շատ սիրում եմ, բարի երդ, իմ սիրելիներ, դուք ինձ համար մի ուրիշ աշխարհ եք, դուք ինձ համար անկրկնելի եք, դուք իմ առաջիններն եք, միշտ լինելու եք իմ սրտի անկյունում։ Հաջորդ տարիներին ում է վերցնեմ դասակցություն անելու, մեկ է, նրանց միշտ ձեզ եմ փնտրելու, մեկ է, նրանց համեմ ապրելու ձեզ հետ, ձեր չարաճճությունների հետ։ Ձեզ անչափ սիրում եմ, լավ եղեք, երջանկություն, բարի եղեք ձեզ։ Ինչպես ես ոնց անցան, ոնց եկան, հեռացան օրերը դպրոցական, պայուսակ նստարան։ Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական և թե կյանքեր։ Հնչեց զանգը,
հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թաց աչքերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնաք բարով. Let's go.
Երազ դրական է դարում, կանի որ մենք տարեր խորքից եկած պատմական մազրամյա հայրենիք։ Thank you.
Զոհմթության, երջանկության մեջ դժվարության, լիության մեջ տարապանքների մասին հազվադեպ եմ մտածում, և ընդհակառակը, միշտ մտածում եմ, մթության մեջ լույսի, դժվարության մեջ երջանկության, աղքատության մեջ լիության մասին. Կյանքում ամեն ինչ ունի իր նշանակությունը, որորակի վրա յուրաքանչյուր կենդանի ամենածությունը իրավակելություն, մեզանից յուրաքանչյուրն ունի իր դերը, յուրօրինակ դավանքներ և կարողություններ իրագործելով, մենք երջանկությունն ու հարստությունն ենք ձեռքբերում, մեր յուրօրինակության և առաքելության ուղին անցնում է դեռ մանկությունից եկած ցանկությունների և երազանքների միջով։ Եվ բարի և չարը սկսում են մտքերից, անհրաժեշտ է ուշադիր հետևել դրանց, ինչպիսին մեր մտքերն են, այնպիսին և մեր կյանքն է, մենք նույնիսկ չենք պատկերացնում, թե ինչ ուժ ունեն մեր մտքերը։ Խոսքի և մտքի ուժը հզոր է, մեկ արտահայտությունը կարող է փոխել ձեր տրամադրությունը, լսել ձեր օրը կամ հանգարակը, փչացնել միջավայրի կյանքը, կա խոսքեր, որոնք ստիպում են մտածել ու հասկանալ և առաջ շարժում են, հաճախ միմյանց ասենք բարի ու լավ խոսքեր, չէ՞ որ դրանով դրական իսկեր ենք հաղորդում իրար։ Երջանկությունը մտքի ու ցանկությունների հանդատությունն է, որն իմաստության ու առաքելության մեջ է։ Ուստի յուրաքանչյուր մարդ պիտի փնտրի ու ձեռքբերի իմաստություն և առաքելություն, որոնցով կարողանա գտնել բնական երջանկությունն այս աշխարհում։ Երջանկությունը իմ շնորհալի բարեկամ, հենց նրանով է դա, որ աշխարհի բոլոր լավաների նման, լույսի նման, օդի նման, միշտ ամենտեղ կարող է գտնել, դե նրանից էլ ավելի անմոթ։ Երջանկության աղբյուրը մարդու սիրտն է, և մեծ ու հարստության մտքի կարող է մշտանալ, և շատ միշտ ցավ ունենա, բայց երբեք դժվար չէ լինի, քանի որ նրանց կողքին կան ընկերներ։ Դպրոցական տարիները մեր կյանքում կմնա որպես ընկերկնելի ու կյանքի ամենակարևոր ժամանակահատված։ Մեզանից շատերն են ձեզ տեղ ընտրել են ապագա մասնագիտություն, բացահայտել նախասիրություններ, ձեռքբերել գիտելիքներ, բայց այս տարիների ամենամեծ ձեռքբերումը մեր ընկերներն են։ Տարիներ առաջ այստեղ հավաքված աշակերտներից շատերը միմյանց չէինք ճանաչում և չէինք էլ պատկերացնում, որ կդառնանք ամենամոտ ու հարազատ ընկերներ։ Ճիշտ են ասում, որ ընկերությունը ամենամեծ տարիների ընթացքում, ու թե մենք կյանքի ազգով չունենք, այս տարիների փորձություններով ասած ընկերներ ունենք։ Տարբեր մարդիկ, տարբեր ընտանիքներ, տարբեր բնավորություններ, ու այս տարբերությունն հանկարծ միավորում է մեկ գաղափար, ընկերություն, ու մեկ ակամակ ապրում ենք իրար, դա ավելի և պատասխանատու մեկի նկատմամբ, ով իր այլնակից է չէ, բայց հարազատ է, քրոջ կամ երբորում է, նա մեր ընկերը։ Իսկ ով ընկերը, միթե ցանկացած մարդում եք հանել ունեք կյանքում կամ ծանոթան, իհարկե ոչ, ընկերներ, մա այն մարդն է, ով փորձում, այն քո կողքին է, պատրաստ ձեր ընկերնելու և օգնելու, ճիշտ ողնել տալու և սխալը դուղելու։ Երջանկությունը նանընկերություն են ձեռքբերում, իսկ դժբախտությունը ընտրվում է նրանց։ Եթե բախտն առանձնապես բարի է ձեր մարդու նկատմամբ և ուզում է շնորհել աշխարհի մրցակալ երջանկությունը, նրանք հավատարի ընկերներ են տալիս։ Ne?
հայերի մասին խոսքը։ Այս անգամ ուզում եմ շնորհակալական ուղել մեր ընտանիքի անդամներին, հայրերին, տատիկներին, պապիկներին, քույրերին ու երեխաներին, բոլոր հարազատներին, որոնք մեզ ներդրում ունեն մեր անցած և անցնելի ճանապարհների համար։ Ընտանիք, ծնողներ և մենք, այս ամենը փոխտապակցված է մեզ համար, որովհետև այս աշխարհում կա ծնող, կա ընտանիք, կանք մենք, մեր սեփական անձով։ Ինչպես մեր սիրելի ուսուցիչներն են հաճախ ասել, ամեն երեխա իր ընտանիքի ճիշտ պատկերն է։ Մենք մեր ընտանիքում առաջին հերթին ձևավորվում ենք որպես մարդ, ով որոշ պահպանողական կամ սովորական հարցերում մի կարծիք ունեն։ Մեր ընտանիքի շնորհիվ ստանում ենք այս զարգացում բարբերաձև և մարդում գնահատական հատկական իշխան։ Մեր ընտանիքը մեզ համար ամենադրանքն է այս աշխարհում, իսկ ծնողից այն հող աշխարհ չկա։ Տարբեր ընտանիքներ տարբեր են։ Ինչպես ասում են, ընտանիքը նման է մի ներքին միջավայրին, որտեղ նրա կառուցվածքը իմանալու համար առնվազն պետք է այդ ընտանիքի բնակիչը լինել։ Իսկ ծնողները մեզ համար և մեր ընտանիքի համար մի անունիք են, մենք մեր կյանք առած նրանց չենք պատկերացնում։ Մեր ծնողները մեր կյանքի ընթացքում մեծ տարիս են ամենը, չխնայելով նույնիսկ իրենց առողջությունը, զոհ են գնում ամենին, բայց մեզ ոչինչից հետ չեն բան։ Մեր կողքին է լինում, մեր ծնված պահից, ուղղակի համընդհար է մոռանալ քո մոր ամեն անգամ գիշերը, ու այդ ամենից հետո անհնար է երախտագիտություն չունենալ դեպի մայրեր կամ հայրեր, ովքեր ամենադժվար պահին մեր կողքին է լինում, մեզ համար ամեն դուր են բացում։ Մի՞թե չարժե այսպիսի ծնողների առջև խոնարհվել, արժե, ով այդ ամենը պետք է անել ամեն օր։ Հարգանքի նշան, սիրո նշան, երախտիքի նշան մեր ծնողների։ Մեր ծնողներն են մեզ ուսման ու ճաճարություն, մեզ իսկական, հասուն, խելացի, կայացած, հասարակության ընդդիմի մարդ դարձնում։ Միշտ իմացեք, բոլոր ծնողներն են բանը ցանկանում, որ իրենց երեխան միշտ լինի ուրախ, առողջ, երջանիկ, իր նպատակին հասած մարդ։ Իսկ մենք այս ամենիցին աշխատացողներս պետք է ուղղակի միշտ նրանց կողքին լինենք, նրանց առաջ բարձրանանք, ուղղակի ասենք շնորհակալին։ Շնորհակալին գործում կա։ Oh,
կարևոր է դառնում։ Այսօր դպրոցական մեր հոգում աննկարագրելի զգացողություններ են առնում։ Հենց այսօր ենք հասկանում, որ մեր աշխարհը նոր և ավելի պատասխանատու աշխարհ։ Իհարկե, դժվար է հրաժեշտ տալ հարազատ դարձած դպրոցին և ուսուցիչներին։ Դուխոր են, որ վերջին անգամ ենք մուտք գործում դպրոց որպես աշակերտներ, սակայն ամեն լավ որ ավարտվում է։ Դեռ լիովին չեք պատկերացնում նոր կյանքի դժվարությունները, բայց մեր ուսուցիչները մեզ հրթել և պատրաստել են նոր կյանք մուտք գործելու համար։ Այսօր ես շնորհակալ եմ բոլոր ուսուցիչներին իրենց ներդրումի, բարության և ներդաշնակության համար։ Ես համար ենք եմ ընկեր, և ծնով, և ուսուցիչ։ Կարլ ենք ուտրուվ կարակ չմարի, եմ ձրերան դերպեք չպակասի։ Մեն հիշողություններ ու բարը մնացել այն օրը, երբ ին նտարի առաջ ոտ քրեցին դպրոց։ Եվ մեզ իր ջերմ ժպիտով դիմավորեցին մեր շատ սիրելի ուսուցիչները, և հենց այդ կախարդական ժպիտը դպրոցը դարձրեց վերը։ Չիմացանք, թե ինչպես ստացան տարիները, եւ մենք կանեցինք այս ամենակցին, որտեղ բաշխում են հանրով պանկությունը և օգսալատ կալիքը։ Շնորհակալ ենք ձեզ ձեր ամենած ծովեմիրումի ու մեզ նման ևս մեկ ձերի կյանքի վիդրոքում ուղորդելու համար։ Դպրոցական տարիներն ամենահետաքրքիր և զվարճալի ժամանակներ են։ Նրանք հավես կունենան մեր հիշողության մեջ որպես ամենաանհոտ և երջանիկ պահեր։ Հեռանում ենք բեսեդ տանելու անթիվ արուշեր ու ձեր խորհուրդները։ Շնորհակալ ենք անդգնատերի ջանքերի, նվիրվածյան և այն ջերմության համար, որ ամենով թողնացել եք մեզ։ Կյանք արժեքավորը դարձնում է, որ նա ավելի շուտ է ու մենք տանիտ ենք ավելի քան ընդդեմ։ Թվում է, թե մենք այսօր ոչ թե տալիս, բայց մենք հետագա իրականչում կայում, որ մենք որպես մյուսի մի մասը, որի շուտ I'm
օրենքները, եւ հիմա եկել եմ հրաժեշտի պահը։ Հարկ եմ համարում ասել, որ ձեզ ավելի խորն եմ սիրում, որ հրաժեշտի խոսքերն ասելն ավելի դժվար է բոլոր առարկաների, գրավոր եւ բանավոր թեստերից, քանի որ ոչ թե մատության, այլ զգացմունքի, ոչ թե գիտելիքի, այլ ուսմունքի, ոչ թարմիա մի սովորական ցերեկույթի, այլ վերջին, վերջին ծնկի ամբողջ եկավելու։ Կարում ենք հազարավոր սիրո խոսքեր ժրայլել, բայց բայց ուզմուկ դուշկունք մեր նարերի խոսում վկան է։ Գիտեք, որ ձենի շատերը, գրեթե բոլորը ապրել եք այդ պայ հաջապնոտ եք մեր ոգիների ուզերին։ Սատար եղեք և հաջալերեք մեզ, քանի որ սա հրաժեշտի է սիրո խոսքի մեր սերի դպրոցին և ուսուցիչներին։ Սերունդեսերունդ, ակնածակով և խոնարհանով այն չէ ուսուցիչ բառը։ Դարեր շարունակ դուք եք եղել այդ մեր համբավ պահպանող ու այդրաբան գրողն եք այսօր։ Ուսուցչի վստահված է կարևորագույն մի գործ, Դպրոցական կյանքի կրթության և դասիրակման գործի լավագույն արդյունքով պայմանավորված մեր անկախ երկրիապական ու վաղվա օրը։ Առանձնակի ջերմության գիրապետության խոսք են գրում մեր բոլոր ուսուցիչներին, ովքեր ստացել են անչափ կարևոր առաքելություն։ Մեզ համար շատ կարևոր այս գեղեցիկ տոնն առիթ է բոլորիս համար կրկի գնահատանքի, կարևորագույնքի և երախտագիտության խոսք ուղղելու մեր բոլոր ուսուցիչներին։ Եվ ասել, շնորհակալություն սիրելի ուսուցիչ։ Հնարում չգնահատել այն դերում աշխատանքը, որ դուք ունեք մեզ ուժերի ուսուցիչներ։ Շատ են այս ճանապարհ, բայց ոչ բոլորն են, որ կարող են պատվով կատարել իրենց վերդերը ծանր կատակարություններ։ Դուք անտեսում եք զրհոգության ու խնդիրները և նույնում աշխատանքի։ Մարդկանց մեծ ամասնությունը կարծում է, թե ուսուցիչը միայն որևէ առարկա դասավանդող անձ է, սակայն դուք աշխատում եք ձեր աշակերտների մեջ առաջին հերթին մարդ դաստիարակել։ Մեզ անիշատները չեն գնահատում ձեր աշխատանքը, իսկ դպրոցն ավարտելու պես վազում են ձեզ հետ տեսակցության և մի քանի բար ձեզ հետ փոխանակելու։ Եվ հիմա, որքան էլ բարկացրել ենք ձեզ, հիշեք, դուք մեր կյանքում մեծ դեր եք խաղում, կրթում ու դասյարակում։ Ահա այն համոզմանը, որ գեղեցիկի տարբեր յուրաքանչյուր եղանակը, յուրաքանչյուր օրը, ամեն յուրաքանչյուր բան։ Մեզ համար կարևոր այսօր մենք մեծանում ենք նրանց, ովքեր իրենց ծանրային աշխատանքով նախապատրաստում են Հայաստանի ավա օրը։ Այն քանի դինեի քան պատճառ, որքան բարձրական նվիրված ու ճանասեր ունիվերսիտետներ այսօր։ Դուք օգնել եք մեզ մնալ լայ ու դառնալ լավ, սիրելի լեզուն ու հայրենիքը։ Սիրելի ուսուցիչներ, հայրենիքների դաստիարակության հայրենանվեր ու անձնորոշ գործի անդուր մշակներ, ամենքի մեջ կողնելով ձեր մասն ու գաղափարը, ապրումներն ու կարոտները, աննկած դառնում եք մեր հայրենիքի ամենաբնորոշ տրամադրությունը, հասարակության զարգերակը։ Ձեր աշխատանքից է կապված մեր ապահովը, հույսի ու երազի չափով։ Սիրելի ուսուցիչներ, գիտեք, որ տարիներ շարունակ այսօր լսել եք բազմում ձեր խոսքեր, շնորհավորանքներ մարդկանց։ Գիտեմ, որ ոչ մի նոր բան չեք կարող ասել, բայց նայում եմ ձեզ, տեսնում ձեր քնքշակով լեցուն շպիտները, ձեր ոգևորող հայացքները և հասկանում, որ մեր արտասանած յուրաքանչյուր բան արձագանք է գտնում ձեր սրտերում։ Դուք նայում եք մեզ և նույնիսկ այս պահին փորձում եք ոգևորել մեզ, որ չշփոթվենք, որ խոսենք իրագետ ու խելացի, դուք դրանից ավելի եք ուրախանում, և ոչ միայն այն բանի համար, որ մեր խոսքերը ձեզ են ուղված, այլ որ մենք մեծացել ենք ու դարձել այսպիսին։ Ուրեմն, ի պատասխան դրան, ընդունեք մեր խոնարհուն ուսերը։ Երկար տարիների համատեղ աշխատանքից հետո մեր ճանապարհները բաժանվում են, սակայն վստահ եք, որ մենք գնում ենք այս դպրոցից, բայց ձեր անունը բարձր պահին դպրոցից դուրս։ Գնում ենք վերադառնալու հույսով, ձեզ միշտ այդպես երիտասարդ ու գեղեցիկ տեսնելու հույսով։ Գնում ենք, որպեսզի դրսում իմանան, որ մեր ուսուցիչները աշխարհամերաբարի ու խելացի ուսուցիչներ են։ Մեր դպրոցը վստահել է ձեր ձեռքերում է, քանի որ դուք ընկերն ավելի ձեր։ Մեզ պատասխանատվությամբ ենք մոտենում ձեզ նշանակված գործին։ Մեր ճամփ ու եռան չի քնել, մեր դպրոցը շինաստեղծում է։ Արգելի ներկայացնեմ, ձեր բոլոր ճանկերը ուղղելով մեր դպրոցի բարի համբավը բարձրացնելու, նշանակ փորձում ենք որևէ բանկատային գործեր դարձնել ավելի լավ։ Ձեր գործը ցույց եք տալիս, թե ինչ է նվիրում լավագույնին հասնելու ձգտումը։ Թող ձեր բոլոր ճանկերը նվազեն մեր կրթության շինաստեղծման և թող հարուստավանդիկներ և հրաշալի պատմություն ունեցած մեր դպրոցի երթահարատերին։ Հարգելի Երթևանյան, տարիներ շարունակ վերջին ցանկի խորհրդանշական խոհանիշների ներքո դուք դերում ենք ցանկի ճանապարհին բազմաթիվ սերունդներ։ Բոլորիս համար կարևոր այսօրը դուք դարձյալ օրթաճանկում եք, հավատարիմ ձեր կոչման ու ի վերուս կամ որոշված մասնագիտությանը։
մանկավարժ, համոզված ենք, ուր եմ լինեք, ձեր հայրենիքը մեր գործում առաջատար և օրինակել եք մնալու։ Մենք է խորանակ ամենակարող են, բայց արի ուտես, որ մեր մեկասաց մեկացած խորանակությությությությությությություն, որ իսկ միջել իրականացվելը կաղախում, կանի որ ենք է չի լիվերանի ուսանուսումից ոչ իչ չի լիվերը, սիրելի ենք է չի լիվերը, դուք Ձեր ամեն դասուզուրիցը մեզ համար քաջության, հայրենասիրության, հավատարի մարժանապատիվ մնալու օրինակ է հայտ։ Թող բազմամթվի ձեր ուժն ու կորովը, որ մեր սիրելի դպրոցին բազում սերունդներ ճանապարհեք մեծ կյանք։ Մեզ միշտ պահպանված ենք զգացել ապահով և հոգատարության շրջապատմտնա եղել է ձեր շնորհիվ սիրելի եղալեց։ Չէ ասես չեմ պատահել այս տարիների ընթացքում, կշտվել ենք հաշտվել, նեղացել ու նեղացել, հազար անգամ սխալվել ենք, բայց ներվել, քանի որ մեր բարեսեր դաստեքները ամեն ինչ արդեն են։ Սիրելի Գերմաչվալյան, դասղեկի պատասխանատու գործի մեջ ծովհամբերություն կա, անսահմաններում, իրաշակերտների սխալ քայլերից հեռու պահելու գերբնական ողում, ամեն սխալ, հոգատարության ու ամբերությամբ շրկելու առաքելություն։ Ինգեր Խանեցեն, դուք մեզ համար չեք եղել լոգուսուցիչ, եւ ձեր առաքելությունը չի եղել միայն գիտելիք փոխանցելը։ Դուք շարունակ փորձել եք մեզ կյանքի կարևոր դասեր տալ, սովորեցրել եք մարդ մնալու, մարդկային արժևորելու կարևորությունը։ Դպրոցական տարիներից շատ բան կացնի ու շուշի կողի տակ, սակայն ձեր պատգամը ամենուր և ամեն պարագայում մարդ մնալ, հայ մարդ, արժանապատիվ մարդ, մենք երբեք չենք մոռանա։ Շփոթված առաջին անգամ եկավ դպրոց, ուրախ էինք անհոգ, բայց այն դժվար էր մայրիկներից բաժանվել, անհանգստացանք, սակայն մեր բարի և հոգատար դասվարների ժպիտը գերեց մեզ։ Իրար ու քնքուշ պահապանի ենք մեզ, այս անգամ մեզ ոչ միայն օգնելու էին պաշտպանելու, այլև մեր ձեռքն ամուր բռնած ուղեկցելու էին գիտելիքների անեզր աշխարհը, սիրելի ընկեր Մամբերյան։ Ընկեր Ապոլլոն, տարիներ շատրամ դուք մեզ համար եղաք բարություն և ազգության օրնակ, մեզ սովորեցեցիք սիրել, հերել, նվիրել, դուք մեզ համար բարեցիք գիտելիքների կախարդական ու պատվերեցիք անհար պահել, տարիներ անցը ձեր պատգամը ուղել իշել մեզ համար։ Ձեզնից շատ բան ենք սովորել, ու դարես տարի, դրանք գումարելով նոր խրատներ ու խորհուրդներ, հիմա նոր կյանք ենք ունենում, ավելի իմաստացած։ Մեր իրախտելիկությունը այսօր խոստովանում ենք, սիրելի ուսուցիչ, շնորհակալ ենք իմաստության, աջակցության, ձեր բարի հայացքի համար։ Սիրելի ուսուցիչներ, շնորհակալ ենք ձեզ երկար տարիների ձեր վեհ գործի նվիրվածության համար։ Մաղթում ենք առողջություն, բարեկեցություն, մեծ ուժ և համբերություն։ Դուք մեր կյանքում կմնաք որպես մարդկային բարձր որակի խորհրդանիշ։ Thank you.
ես ինչպես, ես ոնց անցան, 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 այսօր հայոց հաղթանակում մայրաքաղաքում
աշխատանային։ Սակայն պահը թաղցով է, բաժանման մետ, բաժանման պես խրովահուս։ Բայց միևնույն ժամանակ երջանկություն է, կամ դեպի երջանկություն ուղեկցող մերելի։ Սա ոչնակ է, դեպի երազների դորաշխար, դեպի հեքիաթների անձայրացիր դաշտ։ Ինչ խոս, համար 17 դպրոցը ձեզ ձեր հոգիներում մնալու է որպես անբար, համր մի կարող, որպես լեգենդ դեռ չգրված, որպես մի երգ անսրբակիր։ Թույլ տվեք, որպես պատգամ, ու վերցս ավարտեմ Շինյանցի խոսքերով. Սիրտդ երբեք ցավ չտեսնի, ցրես ցավերն ուրիշի, մեկ տաս հազար ու մեկ գտնես, սիրտդ կարող չքաշի, միշտ լիքը թաս լինի ձեռքի, բաժակ մեկնեն, ուր գնաս, կանանչ կարմիր հագնես գոտի, թորների թորն ունենաս, սար բերքի պես ամուր մնաս, քարը ճամփին կանաչի։ Գարնանաշուց այս հրաշալի օրը, սիրելի աշակերտներ, ուզում եմ, որ այս գեղեցիկ տոնը դեր սրտերը լցնի միայն երջանկությամբ ու սիրով, ներդաշնակությամբ։ Դուք շատ թանկ եք մեզ համար։ Թող Աստծո ամենախնամ սուրբ աճը օրհնի ձեր կյանքի ողջ ուղին։ Բարի և սիրելի շրջանավարտներ։
ծնող, այս հարաբերություն հասկապը եթե ճիշտ ու վրա է դրված, շահում է երեխան։ Մեր դպրոցում այդ կապը ճիշտ ու վրա է դրված։ Շնորհակալություն ձեզանից։ Այս երեխաների համար դուք ինքնավարի շատ նպատակներ եք ստեղծել, քան իրենք իրականում դիտակցում են, թե իրենց ինչա պետք։ Այդ պատճառով ուզում են, որ ձեր նպատակների գոնե 50% իրականանա, բնականաբար դուք իրենց ճիշտ ուղղություն ցույց տվեք և հաստատ չեք առաջնորդվի այն սկզբունքով, որ նպատակն արդարացնում է բոլոր միջոցները։ 50% թող ձեր իրականանան, բայց մնացած 50% թողեք իրենց, որովհետև արդեն չափած մարդ դառնալուց իրենք են ընտրելու իրենց ինչ է պետք։ Իսկ իրենց պետք է ամենակարևորը ճիշտ մասնագիտություն ընտրելը, մնացածը պիտի ձեր տնողները կասեն, բայց ճիշտ մասնագիտություն ընտրելու դեպքում ոչ թե այն մասնագիտությունը, որ սիրում եք, այլ այն մասնագիտությունը, որը կարող եք անել։ Եվ կդառնաք այլ եմ կշկնում մեր պետության հասարակության դիտակից հասարակության մի մասնիկը։ Հարգելի և շատ սիրելի ուսուցիչներ, շնորհակալություն ձեզ ծով համբերություն ունենալու համար։ Դուք պատասխանատու եք այս երեխաների և ընդհանրապես մինչև այսօր չխնճանաբարել եք իրենց անհաջողությունների և հաջողությունների համար։ Ցանկանում եմ, որ միշտ պատասխանատվությունը ավելի շատ կրեք հաջողությունների մասով։ Սիրելի դասընկերներ, ընկեր Մաշկարյան ձեր առաջին դասարանն է, որ ճանապարհում եք, ընկեր Խալայցյանը արդեն փորձ ունի։ Դե ցանկությունս հետևյալն է, որ էլի ճիշտ կապիներու դեպքում դասեր դասարան հրաժեշտը լինում է ոչ թե արդյունքներով, այլ ժպիտներով։ Եվ սիրելի ընկեր Թևանյան, սեպտեմբերի 1-ին ընդունեցիք դուք, գնացիք, մայիսի 24-ը թողեցիք ինձ, լավ արեցիք։ Շնորհակալություն ձեզ դրա համար և կախնում խոսք ունենաք ասելու։ Օրենքին ուզարատ է, ինքնուսմունքը մի քիչ ավելի շատ է, քանի որ շատ նաև բանաստեղծական է օրը և ոչ սովորական, ես իմ երեխաների մի պատկան ունեմ, մայրական երբ արդեն որպես ուսուցիչ, ու թե ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հոգը երբեք չզգաք վավելով ծանությունը, ու թե ապրել այնպես ապրել, որ դու ինքդ երբեք չզգաս քո սեփական մանրությունը, ուզում եմ որ դեղ լինեք, մտնելիս և դուրս գալիս, աշխատանքին ուղղելիս և դուրս գալիս, վեհ եղեք, երազանցեք ինքներդ ձեզ երեխաներ, եթե մրցակցություն մրցեք ձեր երեկվա օրվա հետ, ոչ թե, ես մի բանաձգում եմ, ես երբեք չեմ հաղթում, որովհետև ես չեմ եմ պարգում, որովհետև իրականում ես չեմ պատերազմում, ես ինքս խաղաղություն եմ տարածում, դա շատ գեղեցիկ է, դա առողջարար է, դա բարին է, երբեք մրցակիցներ մի սերցեք, դուք ինքը գերեք ձեր երեկվա և ապակայի մրցակիցը ու միշտ հաղթող թող լինի ապակայի եսը։ Ես ուզում եմ, որ Հայաստան աշխարը, այսօր արդեն մեր կարոտների Արցախը, ամփոփվի այս վերոնագույն հողում, այստեղ ես աշակերտուհի ունեմ այո, ու ընդունել եմ Արցախի ծառի։ Էլի մենք, եկեք դուք ծննդավայրում չեք, բայց դուք հայրենիքում եք, տեղ եղեք այս հայրենիքին, որը բանալին է լինելու մեր երազանքների, մեր Պողոսյան հայրենիքների, հզոր, ապահով, անվտանգ, խաղաղ և բարգավաճ Հայաստանը լինել երաշխավորը մեր բոլոր երազանքներին։ Ես ես չեմ, ես ինքը շատ բանաձևումներ ունեմ և ես չեմ ասում, որ հողային ով եմ պահում, չէ, երբ եք,
Հողը պահում են արժանապատվության, հողը պահում են սիրով, հողը պահում են շատ մեծ գումարներով եւ կապերով, հողը չեն պահում, ես չեմ ուզում, որ մենք ունենանք գերագույններ։ Ես ուզում եմ, որ դուք լինեք ազդեցիկ հայեր աշխարհում մեր։ Ես ուզում եմ, որ դուք կերտեք մեր ապագան շատ ավելի պայծառ, քան հաջողվելը մեր նախնիներին։ Ես ուզում եմ, որ դուք ձեր բերումներ ունեցող հայեր լինեք, որ ես հպարտանամ։ Ես ուզում եմ, որ մեր հայրենիքի, մեր նվիրական հայրենիքի տեսականը կյանքի կոչի հենց այս սեկունդը, որ մենք էլ տեսնենք, մենք էլ հպարտանանք ու ասենք, ես որպես ուսուցիչ եմ բոլոր պատերազմներում հաղթում եմ ուսուցիչները եւ հաղթում եմ պատմության ուսուցիչները։ Ես ուզում եմ, որ լինենք այդ հաղթանակը տեսնող ուսուցիչներ դահլիճում նստածներս։ Ձեր հոգում կրեք, ձեր հոգում կրեք այդ բոլոր նախնիների այդ մեծ տեսականը, որ կոչվում է հայրենիք, հզոր հայրենիք։ Ես բոլորիս հաղթում եմ մեծ ու հզոր հայրենիք։ Շնորհակալ եմ այս հավերի համար, շնորհակալ եմ իմ կոլեկտիվին։ Գիտեք, ինձ երբեմն հարցնում են, դժվար չի, նոր միջավայր մենակ, նոր գնում գնում ես, երբ սիրտը մեծ է, ես փոստում ասում եմ, իմ սրտում տեղավորվում է Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցները, մեկ երկուսը շատ քիչ են, եթե դու քո կոչումի մեջ ես, եթե երեխան քո գերագույն և մեծ նպատակն է, քո բոլոր գերազանցները աշխատանքային հյուսում ես նրա հետ, ոչինչ դժվար չի։ Ձեզ բարի և իմ սիրելիներ, իմ թանկ բարիկներ, ես նայում եմ ասում եմ Երևան դպրոց, ես էի իրենց գրկում, հիմա շատերը, որ ինձ գրկեն, չեմ Երևան։ Ձեր ճանապարհը թող հարթ լինի, թող գեղեցիկ լինի, ու եթե մենք հանդիպենք տարբեր միջավայրերում, թեկուզ առանց խոսքերի, ընդամենը ողջակրվենք, բայց ողջունի ջեր գլխառնոցը կպատմի սիրով, հավատարմության ու հյուսված գեղեցիկ 9 տարիների մասին։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ, ես խնդրում եմ նորից ծափահարել դպրոցին։ Ես ուսումնական պրոցես կազմակերպելու համար ողջ շնորհակալ եմ սիրելիներ։ Ձեզ մեծ լուսավոր խաղաղ ապագա։